մեծ պատերազմից հետո առաջին հայ մարդն եմ, որ ոտք եմ դրել հողի վրա, մեր հողի վրա։ Մենք 11 հոգի էինք, 11 ուսանողներ, Թեհրանից որոշեցինք գալ Հայաստան։ Ես նրանց հետ պայմանավորվել էի, իրենց աշխատանքներ կան, որ խմբի մեջ մեկը պիտի կատարի այդ բաները, էլի։ Ես այդ բոլորը հանձնարա պայմանով, որ առաջինը ես եմ իջնելու վագոնից։ Եվ նրանք հարգեցին, եւ ես Երևանի կարամատույցում առաջինը ես եմ իջել վագոնից 1946 թվականի մայիսի 13-ի ժամը 12-ից անցեր 13 թե 14-րոպ։ Կերպարը ինձ հետ դարձավ, իմ կրկնօրինակը դարձավ, հարազատ դարձավ ինձ։ Եվ դե պարզ է, որ եթե հարազատ է դառնում, մարդը ինքը իրենից չի հեռանա, ինչ պիտի անի։ Այդ ես եմ այնտեղ, իմ բնավորության գծերով, իմ մոտեցումով, իմ հայրենադարձ լինելով, ամեն ինչով ես եմ։ Ինչ է պատահել։ Սիլով Արտակից հերակ իրա եկել, արուսը կանչմա։ Դու գնա Մուրադին Սիրոպինս է, ես հիմա դասս կավարտեմ կգամ։ Այդ եմ անում էլ։ Գնացինք գրողների միություն, երեկոյան հանդիպեցինք, Ժորան ընդեղ էր աշխատում, հանդիպեցինք, կարդաց սենարը, ես տեսա, որ սա ինձ հետ ոչ մի կապ չունի, հետո ինչ որ հայրենադարձ է, բայց գնում է Ռուսաստանից հարս է բերում, այդպես բան չէր կարող լինել։ Դա մեր հասարակության ամենացավոտ խնդիրներ այդ տարիներին, Ռուսաստանից հարս բերելը մենք շատ ծանր էինք ընդունում։ Հրաժարվեցի, ասեցի, որ ես չեմ նկարվի այս ֆիլմում, հենց այս պատճառով։ Ներսեսը իրեն հատուկ բնավորության գծով հասկացավ, որ վիճել պետք չի, ասեց, դե լավ, դե եթե դու ուզում ես, խնդրեմ, ինչ ասենք, ոչ չեմ կարող պնդել։ Արդեն դուրս էի գալիս, որ հեռանամ, տուն գնամ, ասեց, բայց միայն մի բան, ի նկատի ունեցիր, որ ես այս դերը, ես այս ֆիլմը պիտի նկարեմ, մեկ է, եւ այս կերպարը պիտի լինի, եւ կերպարի անունը մնալու է Երվանդ Խրիստաֆորովիչ։ Ուրիշը կնկարվի, գնացի տուն եւ մտածեցի, որ արածս խելացի բան չի, եթե Երվանդ Խրիստաֆորովիչ պիտի հնչի, ես ինչու ինքս Երևան, ուրիշին ցույց տամ։ Համաձայնվեցի, որ կնկարվի, եւ ուրեմն ֆիլմը այդպես սկսեց աշխատանքը։ Չեմ հասկանալ, ինչու կպայտիս, մարդը պարզորոշ գրած է, դարագոյ պապա, դարագայա մամա, Վալյա սագլասնա, մեջդու նամի վսյո ռեշենո, էտա է, պրաշու պրիեժատ ի բլագասլավից նաշ պրակ։ Ես չէի գուշակում, որ դա այդպեսի հաջողություն պիտի ունենա, ինքս հեռու էի դրանից, պարզապես դերեր խաղացել էի, ինձ հոգեհարազատ կերպար էր, եմ ստացվել եմ։ Язык зеркало души. Երվանդ, քեզ հետ չենք։ Պարդոն, ի մինուտ։ Կինս ճիշտ հակառակը, երբ որ եկավ եւ առաջին դիտողը ինքն է եղել, դուրս եկանք, ասեց, որ այս ֆիլմը քեզ մեծ հաջողություն է բերելու, երբեք չի մոռացվի։ Եվ այդպես էլ եղավ, ինձ համար դա դարձավ հարց, թե ինչու այդպես ստացվեց, ինչը ֆիլմին այդպեսի հաջողություն բերեց։ Կարծում եմ, որ դա միակ պատասխանը, որը ես գտել եմ եւ գուցե թե շրջապատը ընդունում է, դա
ֆիլմում ծավալված դեպքերի եւ դրվագների անկեղծությունն է։ Զարմանալի անկեղծ ֆիլմ է։ Այդպես չի, որ նա այդ կերպարն է եւ դրանից են կոմ նա ոչինչ չի կարող անել։ Իդեպ մենք ունենք կարճամետրաժ ֆիլմեր, որտեղ Երևան Մանարյանը խաղում է այնքան դարդոտ, այնքան խոր, այնքան խորախորուրդ, որ ասում ես, այ սա ուրեմն էսպիսի դերասան էլ կա։ Եթե խոսում ենք Կարփ Խաչվանյանի կամ Սվետլանա Գրիգորյանի մասին, ասում են Ռոզա, ասում են Տաքսի, բայց այդպես չի։ Նա յուրաքանչյուր նրանցից 150 դեր է խաղացել, եւ Շեքսպիրից ու Լոպե դե Վեգայից սկսած մինչեւ ռուս դրամատուրգիա եւ այլ եւ այլ եւ այլ։ Բայց ժողովուրդը դա է ընդունում։ Այդ են տեսել։ Այդ է սիրում։ Ոչինչ չես կարող անել։ Այ մարդ, քեզ մի քիչ հավաք պահի է։ Քրծիդ քնա, անուշ մարդ։ Հրամայեք, Մուրադ եղբայր։ Երվան Քրիստոֆորիչ, ժիվու զատան։ Դուցիտ մադամ։ Հասկացա, անհոգ եք։ Մոսկվան դժվարությամբ ընդունեց։ Եվ պատճառն էլ շատ հասկանալի էր միջայլից։ Ասաց, որ մենք չենք հասկանում, սա գյուղական ուսուցիչ է։ Այս գյուղական ուսուցիչը ոնց կարող է այսքան լավ ֆրանսերեն իմանալ։ Այնինչ այդ ֆրանսերեն իմանալը ես մանկուց ես էլ եղբայրս էլ ֆրանսերեն էինք սովորել, որտեղ հայրենադարձ մարդիկ ենք, պիտի մի քիչ ավելի մեր ծնողները մի քիչ ավելի այդպես ասած հեռատես են եղել, այնպիսի վիճակ ստեղծեն երեխաների համար, որ նրանք կարողանան ապագայում ավելի հանգիստ իրենց ճակատագիրը տնորինել։ Կենաց խմելու ժամանակ էր, որ նա ֆրանսերեն տեղում բանաստեղծություն հորինեց և նվիրեց նորապսակներին։ Ընդրեղ չնովնիկ ասես, սա անհնարին բան է, մենք ոնց կարող ենք ես տեսակ բանը մատուցել, սա ամեջապես կեղծիքը կտարածի ամբողջ ֆիլմի վրա, և խա էպիզոդը կրճատվեց։ Դրուզյա, պուշտոպ ռոզը ծվիլա, պուշտոպ фиалка цвела для этой любви. Пусть чтоб солнце свои испускало лучи для этой любви. Пусть чтоб Ерванд свои песни пел для этой любви. Экспром. Եթե ես յետ նայող լինեի, իհարկե այդ հատվածը կպահեի, որտեղ դա փառավոր բան է ստեղծագործողի համար։ Ervand-ը փայլուն իմպրովիզատոր, նուրբ անձնավորություն։ Ես Մոսկվայում տեսա, որ շուտ ֆրանսիական դպրոցի ֆրանսերին դասակիր կա ձեռքին, եղա էլ ինչ։ Գիտես Անուշ ջան, կասեմ, գնա գործուդ, կասեմ, բան չկար։ Ասեց այն դպրոցում, որ ռեժիսորական սցենարում նշել ես, ես մտածեցի ինչ-որ բաներ պիտի դրանց սովորացնեմ այդ խաներին, ես ցիստերից մի բան, տես, եթե չես առարկում, թարգմանությունը սա է։ Երբան դա ինչ այն դիչը, որ ընտրել ես, ուրեմն դա լավա, ուրեմն համարի, որ տենց էլ նկարա հանվելա։ Որն է ամենահետաքրքիր, ամենաթևավոր խոսքը, անկեղծ ասած դժվարանում եմ ասել, այդ կերպարը ես եմ, այնտեղ ինչ կա, իմ ասած խոսքերն են, որն է հիշում, որը չհիշում, դժվարանում եմ ասել։ Ամուսնության վկայականը հանում ենք, ցույց ենք տալիս, ծնողները իրար են անցնում եւ այլն, Մուրադը կատաղում է, թողնում է, արդեն Մուրադ է, գիտենք մենք Մուրադին, ես էլ մյուս գործընկերս էլ գիտի, թե ում հետ է խոսքը, Ջիգարխանյանը, գիտենք, եւ ուրեմն Աստիճաններից դուրս փախանք եւ ուրեմն այդ խոսքը ինձանից անցավ ֆիլմին։ Ինչ եմ ասում այդեղ ես, տեսնեք ինչ դժվար բան է հիշողության խնդիրներ ես տարինին, այ աստված, չեմ հիշի, հիմա ես մանավանդ ես նկարահանման լարվածության պահը ինձ խանգարում է։ Մուրադը եկավ։ Յո։ Առաջինը Սերոփին է մարտելու։ Բարբարոս, ու բախտ բաժանող։ Բայց այն ինչ որ ասել եմ Աստիճանների ցածիչներից, որ ասել եմ Մուրադի հասին, այ այդ անկեղծորեն է ասվել։ Բարբարոս, ու բախտ բաժանող։
հայրս էլ մայրս էլ թատրոնի մարդիկ էին, դերասաններ էին, մանարամուսիններ այդպես են ճանաչված Պարսկահայ թատրոնի պատմության մեջ։ Մանարամուսինները դե այնտեղ ապրել են հայ դերասանի ճակատագրին հարիր ճակատագրով, այսինքն ծանրագույն պայմաններ։ Եվ ուրեմն հայրս չուզեց, որ ես այդ ճակատագիրը կիսեմ։ Որոշակի ինձ այդ պայմանավորվել էր, որ թատրոն չպիտի մտնեմ, թատրոնի հետ գործ չունենամ։ Եկա բանասիրական ֆակուլտետ, բայց գիտեի, որ ինստիտուտում համալսարանում կա թատերական խմբակ։ Ես մի քանի անգամ մտա Հրաչիկ Մունացյանի մոտ, հետաքրքրվեցի, թե թատերական խմբակ աշխատում է և երբ է սկսելու գործելում։ Երրորդ անգամ, որ ես մտա նրան այդ նույն հարցով, դիմեցի նրան, նա իմ ներկայությամբ ասեց, երիտասարդ, մի րոպե նստիր, նստեցի, վերցրեց հեռախոսով, զանգ տվեց, Վավիկ Տիգրանիչ, բարև ձեզ, Հրաչիկնա, Վավիկ Տիգրանիչ, ինձ մոտ Պարսկաստանից մի երիտասարդ է եկել, սխալմամբ, պետք է քեզ մոտ գար, ես հիմա ուղարկում եմ քեզ մոտ։ Ուղարկեց Վավիկ Վարդանյանի մոտ, Թատերական ինստիտուտի ռեկտորի մոտ, ուղարկեց Թատերական ինստիտուտ։ Ես ստիպված եղա հայրիկին նամակ գրելու, որ կներես, բայց չստացվեց, խոստումս չեմ կատարել, ես ընդունվեցի Թատերական ինստիտուտ։ Որ թատրոնն էր, որ իմն էր, թատրոնների իմը հոգիջել։ Այսպես բանկա, որտեղ են քեզ ավելի լավ ընդունում, որտեղ ես դու ավելի ստեղծագործական մեծ հնարավորություններ ստանում և որտեղ ես դու ավելի պիտանի։ Տեխնիկային թատրոնում ես ավելի պիտանի։ Ես այնտեղից դուրս եմ եկել, չեմ եկել ուղղակի էստե, ես գնացի շրջանային թատրոններ։ Այ այդ անցումն է, որ մի քիչ տարբեր է մեկնաբանվում կողմնակի մարդկանց կողմից, թե մայրաքաղաքի թատրոնի գլխավոր ռեժիսորի հանգամանքը թողեց, գնաց Գորից։ Ավելի հավանական է, որ այս մարդուն չեն ընդունել, ասել են վերկաց գնա այստեղից, նա էլ խռովել է, թողել է գնացել։ Բայց այդպես չի եղել։ Անախորժ խոսակցություններ են եղել, այո եղել են, ինչու՞ չէ, ինչ կա այդտեղ թաքցնելու, եղել են այդ տեսակմանը, բայց դրանք մոռացվել են, բոլորը գնացել։ Ահա, սա է, պոյ-պոյ մկնիկը, պոյ-պոյ մկնիկն է, սա է, Դերենիկ Դեմիրճյանի հարևանն է եղել։ Նկարում են, քեզ են նկարում են, նկարում են։ Հիմա ես կբացեմ վարագույրը և տեսնենք, թե որտեղ են երեխաները։ Դե վարագույր, բացվի։ Հեյ, ագրավ։ Դիտով է ինձ կանչում։ Այդ հատիկները ուտել չի կարելի։ Ինչու չի կարելի։ Որովհետև այդ հատիկները Հենզելն ու Գրետելն են շախտվել։ Ես պատահաբար սկսեցին համագործակցել հարազատ պապիկիս հետ, դեվ մասնագիտությամբ երաժշտի ֆլեյտիստ։ Զբաղված էի հնարվա պարապանքներով, պապիկը զանգեց 16-ը այդ ժամանակ, ասաց, որ դերասաններից մեկը բացակայում է և պետք է շտապ փոխարինել, եկա և փոխարինեցի հենց այս կերպարին, Հենզելի և Գրետելի մեջի մկան կերպարը։ Տեխնիկը բավականին հին է, ամենահին տեխնիկներից մեկն է, և կարելի ասել որոշ չափով պատիվ է նրան խաղալ։ Շուտով իմ մուտքն է։ Եղբոր հետ աշխատելը շատ դժվար է, մանավանդ անզիջում բնավորություն ունեցող եղբոր հետ, որի համար առաջի հարցը իր ստեղծագործությունն է, ինչ եղբայր, ինչ մայր, ինչ հայր, խատերներ չկան, այդպեսի բան չկա մեջտեղ։ Պիտի գար Երևանում դիպլոմ պաշտպանիր, եկավ դիպլոմ պաշտպանը, որևէ ֆիլմ պիտի նկարեր, փոքր կարճամետրաժ։ Ցերեկային փորձից հետո դուրս եկանք թատրոնից, գրադարանը թատրոնին կից
տեղում էր, այնտեղից դժբժիկը վերցրի Ադրպետի, եկանք տուն, ես նստեցի, սկսեցի աշխատել, առավոտյան սցենարը տվել եմ իրեն, ինչպես որ դուք ֆիլմում տեսնում եք, համարյա թե այդ վիճակով։ Ձեր զախպա, գերակ դժբժիկը, համով էր, հե՞։ Շնորհակալ եմ, հա, համով էր, գերանգիշտ է, գես չէր, աղենք էր։ Դժբժիկ, դժբժիկ, սկանչելի գերագոր կպատասեր։ Ավ, թոքը մանր, մանր, մանր պիտի կտրվի, գրագը մարմանդ, մարմանդ, մարմանդ։ Սոխը։ Սոխը պարակ, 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 պարակ։ Երվան պլանանանի ծենանները տարբերվում են մյուսներից, և ամեն գրող, եթե գարկի գրողը, պետք է տարբերվում մյուսներից, հնարավոր չի։ Երվան դումը իր ոճը, իր դեսանկյունը, և դարանրը հետաքրքիր։ Օրը ճաշ դարավ, լավ, ով պիտի աշխատի, Ես։ Չէ, ես կաշխատեմ, ինչ ես վրազում, կաշխատենք, բա ոնց։ Սերինա, աս ինչ պատու հասել, սեք իմի Խաչատրյանին ինչ պատասխան պիտի տամ։ Մարդը չես էր մայեստրո փորձված մարդ, ասանք կգավարեն։ Նա ինձ համար աշխարհի ամենալավ հայրն է։ Ես ամեն անգամ զանգում եմ, ինքը ասում է՝ «Հա ջան, եթե երբևէ հայրս մի անգամ ջան բառը պակաս ասում, ես ամենչափս լարվում եմ»։ Ես ինքս էլ այդպես եմ դարել, հենց այդ պատճառով։ Եթե որ մեկը հետս խոսելիս ջան չի ասում, որովհետև ես այդ ջանին փոքր ժամանակային սովորեմ, ես լարվում եմ, ուրեմն ինչ որ բան այնպես չես մարդին բան ունի ասելու։ Գրվներ չեն լինում, ստեղծագործական վեճ է։ Ստեղծագործական վեճը իր սկզբունքներով շատ ավելի անզիջում է, քան սովորական կռիվը երկու հոգու միջև։ Ի վերջո երկու հոգի, որ իրար հետ կռվում են, ինչ որ հարցերով կարող են համաձայնության գալ, վերջանալ։ Ստեղծագործական վեճը այդպես չի, որովհետև դու խոսում ես ինչ որ ուրիշների ճակատագրի մասին։ Պատրաստած։ Այն նկարը շատ։ Չնայած որ մայրիկը ես նկարը չի հավանում առանձնապես։ Այդ իրա, այդ ոչ մի, չեմ ճանաչում մեկին, որ ասենք իր երիտասարդությունից 20 տարի հետո եղած նկարը հավանի, չկա այդպեսի մեկ։ Եվ անընդհատ վիճում են, իր մայրիկի նկարելը շատ բարդ գործ է։ Ոչինչ, ոչ։ Ի տարբերություն հայրիկի, որ միշտ պատրաստա։ Կանչեմ, կանչեմ։ Արի, արի։ Արի, չէ։ Ես դիքի նմերն եմ գիտեմ։ Արի, արի։ Ես դիքինը, ենել ես դիքինը եւ ես դիքինը։ Սիրուն դիքինն է։ Այո։ Ես հավանում եմ, մնաց որ դու հավանես։ Որ թվին ենք ամուսնացել, 59, հա, 59-ի, տեսակ, ինչ բացարենք բա, ճիշտ թիվը հիշեցին։ Դուք անպայման ուզում եք, ես ասեմ, որ փոխվել եմ, չեմ փոխվել։ Նույն հիմար բնավորությունն է, նույն անլուրջ բնավորությունն է։ Այդպես է, դերասան եմ, ես դերասան, միշտ պիտի անել։ Թեև ես միշտ կարծել եմ, որ դերասան չեմ։ Ես ռեժիսոր եմ, ես ստեղծագործող եմ, ես սցենարիստ եմ, բայց ճիշտ է անում հասարակությունը, որ ինձ որպես դերասան է ընկալում։ Ես գնահատվել եմ, կարծում եմ, որ գնահատվել եմ։ Համենայն դեպս ես ինձ այդպեսին եմ ընդունում։ Thank you.